աշխատող մարդու օրը կտրի, այ ցավը տանը։ Որ սա օրն աշխատում եմ, մեջն ինչ կա, Արփի քուրիկ։ Սա օրն աշխատում եմ, սա օրը էն կոշիկ ընկել էի հոտի մեջ, բայց մեջն ինչ կա։ Շոգ ա, ճեն-ճեն ա, չեմ կարում։ Շունչս կտրվում ա այդ փակ տարածքի մեջ, իմ շունչը կտրվում ա, ես էլ չեմ կարում։ Գոնե ասենք գնայի ծով, ասենք Եգիպտոս, փռվեի արևին, ծովի ալիքները խայտային, բան ելներ, ավազից տուն սարքեի, դղյակ։ Չէ, չեմ կարում լողանամ, չեմ կարում լողանամ, ես խոր ջրից վախում եմ, բայց ափի մոտ կարամ, ափի մոտ կարամ նստեմ, այնքան որ հովացնեմ էլի ոտեր մոտերս, Արփի քուրիկ։ Հե, մաման սամալյոտից վախում ա, ինձ չի թողում մենակ գնամ, ասում ա կգնաս կկորչես Եգիպտոսում։ Հազիվ էդ տոմսի փողը իրար եմ արել, բայց մաման չի թողում, մի հատ կարող ա հետը դու խոսաս, մի հատ հետը խոսա։ Համոզի, ասա չի կորչի, ասա չի կորչի, ինքը ուշադիր ա, ինքը ծիպիկ-ծիպիկ ծախսող ա, ես ուշադիր կլինեմ, էլի, Արփի քուրիկ, դու որ խոսաս, կարող ա համոզվի, էլի։ Գնամ մի քիչ հանգստանամ, էլի, գժվում եմ։ Կոշիկի կլեի հոտի մեջ, Արփի քուրիկ։